Ընդամենը 44 օր եւ Հայաստանն առաջին անգամ կընդունի միջև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլը։ Մեր ընտրանու մրցակիցներն արդեն հայտնի են։ Կարևոր այս ստուգատեսի վիճակահանությունը վստահված էր Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներ Հենրիխ Մխիթարյանին եւ Մարկոս Պիզելին։ Վիճակահանության արդյունքում մեր 19 տարեկանների ընտրանին ընդգրկվեց ախմբում, որը կարելի է որակել նաեւ մահվան խումբ։ Արթուր Ոսկանյանի սաներն ուժեղ են չափելու Պորտուգալիայի, Իտալիայի եւ Իսպանիայի ընտրանիների հետ։ Բեխմբում ընդգրկվել են Չեխիան, Իռլանդիան, Նորվեգիան եւ Ֆրանսիան։ Վիճակահանությունից հետո Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյանը նշել է, որ իրենց շատ դժվար մրցակիցներ են բաժին հասել, բայց բոլորի հետ էլ արժանի պայքար են մղելու։ Մենք պատրաստվել ենք ու մենք ինքներս ֆուտբոլիստներն են գիտենք, որ ուժեղ հավաքականներ են լինելու ու վիճակահանությունը բերեց, հենց այդ ուժեղ ֆավորիտ թիմերը եղան մեր խմբում։ Ավելի լավ մեզ համար, ավելի շատ կտրամադրվենք, ավելի լավ խաղերի պատրաստենք ու հուսով եմ ամեն ինչ կանենք, որպես այդ խաղերում հաղթանակները լինեն։ Մրցաշարի ֆավորիտներից հավաքականի մարզիչն առանձնացնում է 3 թիմի։ Ֆավորիտները ես կասեի 3 թիմերն էին՝ Իտալիա, Պորտուգալիա, Իսպանիա, որոնց բոլորն են մեր խմբում են։ Ինձ նոր հարց տվեցին, ասացին, ինչ եք կարծում, եթե խմբից դուրս գաք, ում հետ կուզեք հանդիպել հիսայեզապակչում։ Ես նշեցի, եթե 3 թիմերին անցնում ենք, ով ուզում է թող այդ ժամանակ էլի հաղթելվենք։ Հուլիսի 14-ից 27-ը կայանալիք մրցաշարի հանդիպումները կկայանան Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում, Բանանցի եւ Ավանի ակադեմիայի մարզադաշտերում, այն որ Հայաստանում իսկական ֆուտբոլային տոն է սպասվում, դրանում երկու կարծիք լինել չի կարող։ Մեզնից յուրաքանչյուրն էլ կարող է մասնակիցը լինել այս ֆուտբոլային տոնին եւ իհարկե աջակցել մեր հավաքականին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։